Ոչ մի բանի առաջ կանգ չեն առնելու։ Սեփական փայի, սեփական կերակրատաշտին մոտ լինելու անհագուրդ պայքար է։ Կռիվ է։ Այդ կռիվը մեր սահմաններում չի, այդ կռիվը փայի կռիվ է։ Այդ կռիվը հայրենիքի համար չի, այդ կռիվը խորհրդանիշների համար չի, ազգային արժեքների համար չի, որ սեպտեմբերի 13-ի սրիկայի նման գնացիք ու ֆեստիվալ արեցիք։ Մեր սուրբ նահատակների հիշատակի խոնարհումի օրը դուք սարքեցիք մի, չգիտեմ, Սոդոմ ու Գոմոր։ Ասում եք ուրախանալ չեք։ Ո՞վ չի ուզում ուրախանալ։ Ո՞վ չի ուզում։ Ո՞ր նորմալ մարդը չի ուզում, որ մեր ազգը ուրախ լինի։ Բայց այդ խորհրդանշական օրը, երբ որ այդ օրը պիտի Եռաբլուրում ծնկի գայիք, դուք սարքեցիք, կրկնում եմ, խրախճանքների, տոնակատարությունների օր։ Եվ խոսում եք, ասում եք խաղաղություն, խաղաղություն, սրիկաներ, ո՞վ չի ուզում խաղաղություն։